Համաձայն եմ ձեր այսպես հանգստությունը այդ իմաստով, որ լինելու են արտահայտ ընտրությունները դեկտեմբերին, եւ անկախնանից որ ինչ է ծավալվում հիմա երկրում, ուրեմն այդ ծավալողները հաջողություն չեն ունենալու այդ բանի կտրվածքով, բայց իհարկե այսպես գործընթացները ճիշտ կլիներ, որ ճշգրիտ գնահատականներ լինեին, օրինակ հիմա այդ գործող ուժերը, որոնց մասին ի սկզբանե ամիջապես այդ ուրեմն այսպես ասենք հեղափոխությունից հետո, որտեղ հեղափոխությունը մեկ օր չի լինում, հեղափոխությունը այն է, ինչ որ հլա դեռ պետք է լինի, բայց ուրեմն այդ իրադարձությունից, իշխանափոխությունից հետո այդ ուժերը, որոնք կորցրեցին իշխանությունը, մի քանի անգամ դրա մասին խոսվել էր, որ նրանք փաստորեն արտաքին կառավարման գործիք են եւ այսպիսի վիճակում չեն կարող մնալ, այսինքն նրանց իշխանությունը դեռ պահպանելը մշտական այսպես վտանգի առաջ էր դնում հանրապետությանը, եւ ես կարծեմ հենց այստեղ, երբ որ ներկայացնում էի նրանց նման նույն դիվերսիոն խմբերին, որ գործում են սահմանում, ուղղակի տարբերությունը այն է, որ նրանք գործում են ներսում եւ ուրեմն շատ ավելի վտանգավոր են, որտեղ նրանց կատարվածի հետևանքները շատ ավելի ծանր կարող են լինել։ Հիմա նրանց միջոցով այս վերջի ժամանակները, այս 5-6 ամսվա ընթացքում անդադար փորձեր են կատարում քաոսի վիճակ ստեղծել հանրապետությունում, եւ ցավալիորեն նրանք դրան տրվում են։ Փաշինյանի մոտեցումը, որ նա մեղ տարբերակ ընտրեց, այդ բոլորին դիմում էր, ասենք թե պարոնայք պատգամավորներ, կամ ասենք թե, չգիտեմ, այնտեղ ուսակցության ղեկավարներ, պետական պաշտոնյաներ եւ այլն, բայց նրանք իրականացնում են բացարձակապես այլ ֆունկցիա, եւ նրանք արտաքին կառավարման ներքո են այդ ամենը կատարում, ինչպես այս իրադարձությունները ցույց տվեցին, եւ ի հայտ եկան նաեւ արտաքին կառավարման կոնկրետ, ուրեմն, սուբյեկտները, որոնք ներքո նրանք գործում են, եւ այս ամենը բավականին վտանգավոր դարձրեց իրենց, եւ ցույց տվեց նաեւ թույլ տված որոշ սխալները, օրինակ կոպիտ սխալներ, որ Ծառուկյան դաշինքը ուրեմն ձայներ ստացավ քաղաքապետարանի ընտրությունների ժամանակ։ Եթե շատ հստակ դրված ներ հարցը, որ 4 կուսակցությունները, որոնք իրականացրել են վերջի 2 տասնամյակներում, ուրեմն իշխանությունը, նրանք ըստ էության արտաքին կառավարման գործիք են, եւ նրանք ամեն վարքյան կարող են դիվերսիոն գործողություն կատարել, եւ միակ բանը, որ Փաշինյանը, ուրեմն, փաստորեն նրանց ընձեռնեց հնարավորությունը, որ եկեք խաղաղ հերացեք քաղաքականությունից։ Եվ այս բանը պետք է հստակ լինի, նրանք պետք է հեռանան քաղաքականությունից։ Այդ չի նշանակում, որ առանցին այս կամ այն գործիչ, որ ասենք ազնիվ մարդ է, որ ասենք թե ինչ-որ բաներ չի նկատել, չի տեսել եւ այլը, չի կարող ինչ-որ գործունեության զբաղվել, բայց ոչ այդ կառույցների շրջանակում։ Այդ կառույցները ուրեմն այդ կառույցները պետք է անկասկած հեռանան։ Շատ լավ հարց տվեցիք, բացարձակապես միակուսակցական համակարգի մասին չի խոսքը, բայց միակուսակցական համակարգ հիմա ձևավորվում է էլի այդ կառույցների գործունեությամբ։ Եթե նրանք չլինեին հիմա, ակնհայտ էր, որ այն քննադատությունը, որ կա ուրեմն կառավարության գործունեության հետ, իշխանությունների նոր գործունեության հետ, տասնյակ ուժեր կան, որոնք կձևավորվեին, նորերը կծնվեին, եւ հներն էլ ասենք թե, որոնք ունակ են եւ այլը, ուրեմն կձևավորվեին որտես հստակ ուժ, եւ այդ տարբերությունները այդքան հսկա չեն լինի։ Բայց հիմա ժողովուրդը հստակ ընկալում է, որ իրան հարց է դրվել, կամ հին բանը, ինչ որ կատարվում էր Հայաստանում, ուրեմն շարունակվելու է, կամ դուք համախմբված Փաշինյանի շուրջ, ուրեմն վերջնական, ուրեմն պարտության եք մանում եւ դուրս եք շպրտում երկրից այդ ուժերը։ Այսպիսի հարցադրում, այսինքն դիվերսիայի բաղկացուցիչ մասն է նաեւ այդ քաղաքական դաշտի ամայացումը, երբ որ ժողովուրդը ընկալում է արդեն ընտրությունները ոչ թե որպես ընտրություն, այլ որպես փաստորեն պատերազմ ընդդեմ օտար ներխուժման, նաեւ օտար ներխուժումը պետք է դուրս շպրտի։ Եվ դրա համար ինձ համար շատ զարմանալի է, որ ստապ մարդիկ էլ կան այդ կառույցներում, եւ նրանք պետք է գնահատելով իրավիճակը դուրս մնային ուղղակի որևէ քաղաքական գործընթացից։ Նրանք պետք է լուր ու մունջ կատարեին իրենց ֆունկցիան, ոչ մի խոչընդոտ չստեղծելով երկրի զարգացման համար։ Ցավոք, նրանք կատարեցին, Երևանին նաեւ, ասում եմ, արտաքին կառավարիչները, մենք տեսանք այդ փաստաթուղթը, որ 3 Եվրոպայի խորհրդանական վիճաժողովը 3-3 չարաչուրը ուղարկեց, ուրեմն շատ հետաքրքիր էր, որ փաստաթուղթը կազմել էր
եվրոպական ընտրություն իրականացնող Ուկրաինայի ներկայացուցիչը, եւ որը բացառապես կրկնում էր բոլոր այն թեզիսները, որը մենք լսում ենք այս վերջերս այդ կուսակցություններից, ովքեր իրականացնում են իշխանությունը, եւ որ երրորդ անգամ մեր ժողովուրդը այսպես վերհիշում է, որ երբ որ սկսեց քարորիա պատերազմը, մեկ ամիս դրանից առաջ Սարսանգի վերաբերյալ այդ նույն Եվրոխորհուրդը որոշում կայացրեց, որ ուրեմն օկուպացված տարածքում գտնվող ուրեմն գոտի ադրբեջանցիներն են ջրից զրկված. Ժողովուրդը նորից հիշեց, որ մարտի 1-ից հետո այդ նույն կառույցը ուրեմն կայացրեց որոշում սկզբից, որ մարտի 1-ը մինչև ուրեմն չբացահայտվի որևէ ընտրություն Հայաստանման հնարին է, իսկ հետո ուրեմն Սերսակյանը հենց որ ստորագրեց հակահայկական այդ պրոտոկոլները ցեղասպանության հայ-թուրքական, որը բացառեց հարյուրամյակի կապակցությամբ խոշոր պետությունների կողմից ցեղասպանության ճանաչումը, այսինքն ուրեմն Միացյալ Նահանգների ներկայացուցիչը Մակում, որը վերջերս ելույթ էր ունենում ուրեմն համալսարանում ամերիկյան, նա ասաց, որ ամերիկան շատ էր ուզում ճանաչեր, բայց քանի որ սկսել էր հայ-թուրքական գործընթացը, ապա գտան, որ այդ խոչընդոտ կարող է խոչընդոտել բոլորի համար այդ խոշորների, ուրեմն դա առիթ հանդիսացա, որպեսզի չճանաչեն, իսկ ճանաչումը անդադար հարցում է, իսկ ինչներից է պետք ճանաչումը, որպեսզի այդ ցեղասպանության գործառույթը, որ 130 տարի կատարվում է ուրեմն մեր օրանում եւ մեր քաղաքական տարածքում կասեցվի, դա շատ հուշկու այսպես գործիք կլիներ, եւ այսպես այս բոլորը, որ նկարագրում եմ, այդ եվրո խորհրդի խորհրդարական վեհաժողովի գործառույթներն են, եւ պետք է հասկանանք, դա եւս մի համաշխարհային կառավարման գործիք է, որը ոչ թե Եվրոպա է, այլ Եվրոպան ոչնչացնող գործիքներից է, եւ պետք է ոչ թե նրանց հետ գործ ունենալ, այլ այն ուրեմն նրանց օպոնենտների, օրինակ եվրոպական մտավորականների, որոնք հոկտեմբերին անցած տարվա հրճակեցին, հրատարակեցին Փարիզյան խարտիան Եվրոպայի, եւ ասին Եվրոպան մենք ենք, իսկ նրանք Եվրոպան ոչնչացնող են, Եվրոմիություն, այսպիսի կառույցներ, նրանց հետ գործ չունենք։ Ես ինչի այսքան մանրամասն կանարը, որտեղ տեսնում եմ ես վերջերս ինչ քննարկումներ են գնում իրավիճակի շուրջ, ոչ մի կերպ չեն հասկանում ով է կառավարիչը։ Կառավարիչը այս գործառույթի նորից նրանք համաշխարհային ոչխարուական համակարգի գործիք են, իսկ այդ ոչխարուական, ես նկատում եմ մեր այդ պատգամավորները, կուսակցությունները, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, բոլորը իրականացում են այդ գործիքի դերը, եւ այդ Ռոբերտ Քոչարյանից էլ, որ այդքան ուժեղ, հզոր մտել է, հիմա կառավարում է, ամենատարական ձևով կառավարում են նրան եւ նրան մի կողմից, ուրեմն հնչում է ի պաշտպանություն թեզ, ոնց որ այս թեզներ, եւ բազմաթիվ այլ թեզեր, նաեւ Ռուսաստանից, այնտեղ էլ գործում է այդ նույն համակարգի ռուսաստանյան հատվածը, պետք չի մտածել, որ Ռուսաստանը ինչ որ բանով մեր վիճակից տարբերվում է, նույն ուրեմն դիվերսիոն խմբերը այնտեղ են, այնտեղից էլ են գործում, եւ Եվրոպայում, ասացի, պետք է հստակ հասկանանք այս հետ, Եվրոպա ասելով ինչ ենք հասկանում, ուրեմն Եվրո այդ խորհրդանական վեժաժողովը, նա Եվրոպա չի։ Նիկոլ Փաշինյանը եւ նրա կառավարությունը չեն կարող այսպիսի ռադիկալ հայտարարություններով հանդես գալ, բայց օրինակ այդ նույն երիտասարդությունը, որը գործում է այդ հեղափոխական մեր ժողովուրդը, շատ կտրուկ ձևով եւ ընդդիմադիր կուսակցությունները, եթե նրանք ընդդիմադիր են, շատ կտրուկ ձևով պետք է հարցադրումը կատարեն։ Մենք չհասկացանք, դուք դիվերսիոն ջոկատեք, թե եվրոպական կառույցի ներկայացուցիչներ, ուղիղ այդ հարցը պետք է հնչի։ Եվ այդ հետաքննությունների մեջ, որ մենք կատարում ենք, մարտի 1, քարորիա պատերազմ, ուրեմն այսօրվա այս գործողությունները, այս մարդկանց անպայման մտնում է այդ հանցագործքումն էլ, որը կոչվում է ուրեմն եվրոպական այս կամ այն կառույց, եթե դա մտնի քննության մեջ, թեկուզ հասարակական քննության, նրանք իրենց տեղը կիմանան եւ դիվերսիոն գործողությունները հանրապետության հանդեպ համենայնպես կմեղմեն, ուրեմն սա այն ինչ որ կատարվում է եւ ինչի եմ վստահ, որ հաղթահարվելու է, որովհետեւ թե մեր ժողովուրդն է շատ արդեն հստակ հասկանում էությունը կատարվող եմնացույցը, թե ուրեմն այն մեր դաշնակից ուժերը, որոնք այդ համաշխարհային ոչխարուական համակարգին դեմ են, իսկ ես բազմաթիվ անգամ ասնեմ Թրամփի Միացյալ Նահանգներ, ուրեմն Չինաստան եւ ուրեմն հայրենասիրական ուժեր եւ Ռուսաստան, այսպես ասեմ, ռազմական ուժեր եւ Ռուսաստան, ուրեմն այդ բոլորը շատ հստակ տեսնում են ինչ է կատարվում, եւ նրանք էլ այստեղ մեզ հետ միասին այդ հակահարվածը տալու են, եւ չի լինելու որևէ բան, շանս այդ ուժերը չունեն։ Այս մանդրամասն էլ ասում եմ, որտեղ նույն հանրապետականից էլ, մյուս կուսակցությունների էլ բանել, կան մարդիկ, որ կարգին մարդ
արդեն եղել կյանքում, բոլորը այդ գողավազակը չեն եղել, եւ հիմա այդ անհեթեթ քայլերը նրանք անհապաղ պետք է դադարեցնեն։ Նույնիսկ նրանք, ովքեր գողավազակ են եղել, իրենք ասում են, ես ընդամենը գողավազակ եմ, ես գործակալ չեմ, որ ուրեմն այդ հանրապետության դեմ գործողությունները կատարեն, դրա համար պետք է հասկանան։ Ուրեմն սա այդ ոնց որ պարտադիր նախաբան էր, որ այդ մասը ընկալել, իսկ ինչ վերաբերում է ընտրություններին, ապա շատ կարևոր խնդիր կա լուծելու։ Ձեր հարցը, որ տվեցիք, կապված այդ բազմակուսակցական համակարգի հետ, հիմա պետք է արվի մի գործառույթ։ Ընտրությունները ոչ թե պետք է անցկացվեն միայն ընտրություն, որը մեզ վերջնականապես ազատում է այդ ուրեմն արտաքին ուժերից, ընտրությունը նաև պետք է իրականացնի շինարարություն իրականացնող ուժերի համախմբում և ի հայտ բերում։ Այն մարդիկ, ովքեր պաշտպանում են ուրեմն Փաշինյանին և նրա կողմնակիցներին, հստակ պետք է հասկանան, որ ըստ ուրեմն կարգի երեք ուժ առնվազն պետք է հայտնվի խորհրդարանում։ Եվ քանի որ նրանք այսպես չկարողացան ճշգրիտ ընտրեն իրենց պահվածքը, երեք ուժերից մեկ, օրինակ, քաղաքապետարանում, ասում եմ, հայտնվեց Բարգավաճ Հայաստանը։ Հիմա այդպիսի անակնկալ չպետք է լինեն։ Չորս այդ ուժերը, որոնք գործել են, եթե հանկարծ որևէ մեկը նրանցից մտածի անգամ մասնակցելու մասին, իսկ ես ոչ եմ անում, որ նրանք չմասնակցեն այս ընտրություններին, բայց եթե հանկարծ մեկն ու մեկը մտածի, նրանք պետք է ստանան 0 ձայն։ Հանրապետության ողջ ժողովուրդը պետք է տեղյակ լինի, որ այդ ուժերը, որը իրականացնում է արտաքին կողմից հանրապետության ոչնչացման ծրագիրը, նա պետք է դուրսը։ Ես այդ 4 ուժերը ասեցի, նրանք են, ովքեր այս վերջի, ուրեմն, տարիների ընթացքում իրականացրել են իշխանությունը։ 4-րդն էլ կա, որը այս վերջի տարիներին չի խորհրդարանի, ուրեմն, անդամ չէ եւ պահում է քիչ թե շատ իրան ընդունելի։ Եսի նկատում եմ օրինաց երկիրը։ Ուրեմն օլիգարխիական համակարգը Հայաստանում ձևավորել են որպես արտաքին կառավարման գործիք իրենք, դարձել են, հիմա խնդիրը նա չի, իրենց բախտը չի բերել, հանգիստ կարող են լինել նրանց փոխարեն ուրիշ կուսակցությունները, իրենք ունենային ամեն մեկը մի հերոստակայան, ունենային ահագին գողացած փող և ուրեմն ունենային ժողովրդի անեծքը։ Բայց ուրեմն ստացվեց այնպես, որ այս 4 ուժերն են այդ բանը կատարել, և հիմա խնդիր է, որ ուրեմն այդ 4 ուժերը պետք է դուրս մնան լավագույնը, ինչպես Փաշինյանն էր սպասում, իրենց կամքով, և ուրեմն կամ եթե չեն ընկալում, ապա ժողովրդի որոշումով նրանք պետք է դուրս մնան։ Ես ներկայացրեցի, դուք չլսեցիք։ Կուսակցություններ, որոնք այս իրավիճակում, որ դուք ասում եք, նրանք հայտնվել են ուրեմն ծանրագույն վիճակում, որովհետև գնում է մոբիլիզացիա Փաշինյանի շուրջ, որպեսի ուրեմն այդ ուժերը դուրս շպրտվեն, եւ ակնհայտ է, որ այդ մոբիլիզացիան կարող է հասնել նաեւ 100%-ի։ Այսինքն չի ընկալվում ընտրությունը որպես ընտրություն։ Բայց հիմա հաշվի առնելով այս իրավիճակը, ուրեմն մի խումբ մտավորականներ, դեռևս քաղաքապետարանի ընտրությունների ժամանակ, այդ ավականում ներերություն, ուրեմն նրանց այդպես առավել ճանաչելի ներկայացիչ Չալիկյաններ, ուրեմն նրանք հանդես եկան առաջարկությամբ, որ ուրեմն տարբեր կուսակցություններ պաշտպանեն մի գաղափար, Երևանը, նոր տիպի Երևան կառուցելու որպես հայության մայրաքաղաք, երկու գերծրագիր, հայության մայրաքաղաք, երկրորդը հեղափոխության։ Հեղափոխության, որ իրենք ասում էին, ոչ թե հասկանում էին ձեզ վախեցնող են հեղափոխությունները, երբ որ բոլորը դուրս են գալիս եւ իրար վրա կրակում են, այլ նկատի ունենք կտրուկ կյանքի փոփոխությունը, այսինքն այնպիսի կյանքի կարգ ստեղծեն, երբ որ մարդը որպես մարդ կարողանում է գործել, ուրեմն իրան դրսևորել եւ այլը եւ այլը։ Իստեղ հազարավոր բաներ պետք է փոխել, սկսած ուրեմն արժեհամակարգից, վերջացրած ուրեմն կյանքի կազմակերպման ամենատարբեր ոլորտներով։ Հեղափոխականությունը սա է հասկանում։ Եվ այդ ճգնաժամը, որ ոչ միայն մերն է, մերը շատ խորքային է, շատ ավելի այսպես համապարփակ է, բայց նաեւ աշխարհով մեկ ուրեմն մարդիկ քնտրտուկի մեջ են, որ իրականացվի Երևանում։ Եվ երկրորդը առաջարկը հայության մայրաքաղաք, որ ուրեմն հայությունը այստեղից կարողանա իրականացնել իր գործերի տնօրինումը։ Օրինակ, Սիրիայի ժողովուրդը ուր շարժվի հարձակման դեպքում, եթե պետք է շարժվի, թե չէ, կամ Սիրիայում ինչ գործառույթներ անել, օրինակ վերջերս շատ էին քննարկում զորք ուղարկենք, թե չէ, բայց 1.5 տարի առաջ զորք ուղարկելուց, ուրեմն գեներալ Նարեկը, որը հիմա գտնվում է այստեղ Լիբանանից, շատ հարգված գեներալ է ոչ միայն Լիբանանում, այլև տարածաշրջանում, նա հանդես էր եկել առաջարկությամբ Բեյրութի խաղաղության կոնֆերանս անցկացնելու։